Բարի երեկո, հարգելի բարեկամներ, շնորհակալ եմ, որ մնացիք մեզ հետ, House Tom հաղորդաշարը սկսում է հենց հիմա։ Հարգելի բարեկամներ, ես Արամ Կարսյանն եմ եւ դուք դիտում եք House Tom հաղորդաշարը, ինչպես գիտեք, այս հաղորդաշարը պատրաստել ենք ձեզ համար, որպեսզի ավելի քաջատեղյակ լինեք թե շուկայում անշարժ գույքի հետ վերաբերյալ ինչ է կատարվում, որպեսզի եթե մտածում եք ձեր տունը վաճառեք եւ կամ տուն գնեք, կարողանաք ճիշտ որոշումներ կատարել եւ քաջատեղյակ ձեւի այդ քայլերը առնեք իմիջայլոց։ Այո, կարող եք այցելեք aramkarsyan.com եւ այնտեղ search like an agent կոճակը սխմելով, որը ձեզ ծրիաբար առաջարկում ենք այդ ծառայությունը, կարող եք տեղյակ լինեք, թե ինչ է կատարվում շուկայում եւ եթե տուն եք փտրում, այդ նույն համակարգն է, որը որ մենք բրոկերներս եւ agent-ներս ենք օգտագործում, գիտեմ շատ ուրիշ սերվիսներ կան, բայց այս սերվիսը կապված է հենց մեր համակարգի հետ, որը որ անմիջապես ձեզ տեղեկացնում է որևէ ինչ որ եթե տուն մտավ շուկա կամ տուն վաճառվեց, դու կարող եք անմիջապես տեղյակ լինեք եւ իհարկե այցելեք aramkarsyan.com եւ այնտեղ ձեզ կարող եք search like an agent-ը սխմելով կարողանաք ձեր այդ ուզած շրջանի տները տեսնեք, թե ինչ է կատարվում։ Մինչև մեր հաղորդման անցնելը նախ լուրեր ունենք, շատ կարևոր լուրեր ունենք անշարժ գույքի հետ կապված, թե ֆինանսավորման հետ կապված, ուստի մնացեք, բայց մինչև մեր հաղորդման անցնելը, ինչպես գիտեք, երկու շաբաթ առաջ հատուկ հյուրեր ունեինք մեր հաղորդման մեջ, Saving a Village կազմակերպությունը, որ հատուկ կազմակերպությունը, որ օգնում է այն ընտանիքներին մեր հայրենիքում, ովքեր որ անմիջական կարիք ունեն եւ իհարկե մի քիչ ավելի քիչ խոսելով ուզում եմ ձեզ ծանոթացնեմ նայելով այս դրվակը, որ պատրաստեցինք ձեզ համար, որպեսի Father's Day-ին իմիջայլոց ամսի հունիսի 15-ին հատուկ ճաշկերույթ է կազմակերպված հենց այդ առիթով եւ բոլոր տոմսերը իմիջայլոց $75 են եւ իհարկե գիտեք մեր առոք փառոք հայկական սեղանի համար եւ Հովանես Շահբազյանն է այնտեղ լինելու եւ անակնկալ հյուրեր են լինելու եւ եկեք իրար հետ ուրախանանք մեր Father's Day-ը հայրերի օրը տոնենք եւ հարգենք մեր հայրերին իրենց հետ անցկացնենք այդ օրը, ուրախ ժամանակ ենք անցկացնելու եւ նույն ժամանակ օգնելու ենք մեր այն ընտանիքներին, որ հատկապես այս ընտանիքին, որ պետք է օգնենք, նայեցեք այս դրվակը, կվերադառնանք եւ կշարունակենք եւ կանցնենք մեր գործին։ Մնացեք մեզ հետ։ Հատուկ հաղորդում ենք պատրաստել Saving a Village կազմակերպության հետ, ինչ է դա, ձեզ պետք է ծանոթացնենք, իմ հետ է այսօր ստուդիոյում հատուկ իմ գործընկերները եւ իհարկե Մագդա Մավյանը եւ Սուզան Մավյանը, պետք է խոսենք մի քիչ թե ինչ է Saving a Village-ը իրենից ներկայացնում եւ ինչու ենք մենք այսօր այստեղ։ Հաղորդություն, որ օգնում եք մեզ եւ մեր հետ եք այս գործի մեջ։ Saving a Village փոքրիկ կազմակերպություն է, որը ընտրում է individual ընտանիքների Հայաստանում, կենտրոնացված ենք Հայաստանում ավելի, ընտանիքներ, որոնք այնքան վատ վիճակում են, որ նրանց երեխաները դպրոց չեն հաճախում։ Ուզում եմ խոսեմ քո հետ, Սուզի ջան, ինչներ, որ քեզ դրթեց այս գործը սկսելու եւ ոնց որ հասկանում եմ այս կազմակերպությունը հատուկ
մարդկանց է օգնում, ինձ ընդհանուր օգնական մի կազմակերպություն չի, հատուկ մարդիկ եք ընտրում եւ օգնում եք նրանց, ովքեր որ կարիք ունեն. Well, thank you for having us here, my mom and everybody working with the organization. Our organization is fairly new, but we've always had the idea to help people, but we wanted to help people, individual families, and make a big difference. Instead of helping many different families in a small way, we want to make a difference. So we have Taguy Gavorkian, who is a dance instructor in Armenia with the Ottavik dance group. She's been instrumental. She goes out and talks to these families and interviews them, and we get to see firsthand how they live and what situations and circumstances they're living in. But it'll be one family at a time, and hopefully we can make a bigger difference. Saving a village, հատուկ կազմակերպություն է, որ նրանք գտնում են ընտանիքներ մեր երկրում, մեր հայրենիքում, ովքեր որ անմիջական, տարական, կենցաղային կարիքներ ունեն. Դրա համար եմ ուզում խոսեք մի քիչ ծանոթացնեք Saving a Village-ը. Կազմակերպությունը օգնել է բավականին երկար ժամանակ, շատ փոքր օգնություններ են կատարվել նորից ինդիվիդուալ ընտանիքների։ Մոտավորապես երևի 4 տարի շարունակաբար Prudential California Reality-ին ուզում եմ անձամբ շատ շնորհակալ լինեմ, ուղղակի ես որպես մարդ ապշած եմ, ինչպիսի սեր ու հարգանք կա բոլորի կողմից այս կազմակերպության եւ քեզանի։ And everybody who's involved did not just want to cover up the problem that we saw over there. We wanted to take a family, take these kids that we're trying to help and provide a little spark in their life. Well, organization-ի գոլը այն է, որ այս ընտանիքներին օգնենք, փոքր երեխեք կան, դպրոց չեն գնում, իրանց կյանքը փոփոխենք, ընդունելի էլ չի, այո, շատ ճիշտ է Սարամ ջան. So հիմա ամեն ամիս կարող ենք օգնենք իրանց, ուտելիք ուղարկենք, շոր ուղարկենք եւ այս organization-ը էդ էլ է անում, գումարը որ գալու է, ճաշկերյուրդ պարահանդես ունենք, պիտի լրիվ իրանց նվիրվի։ Երբեմն մենք տարված ենք այս ամերիկյան վասկի մեջ, չենք կանգնում ու ներս նայում մեր հոգու մեջ ինչ է կատարվում, որպես մարդ մեզ կանգնացնում է։ Ու ես կարողացա տեսնեմ մարդիկ իմ կողքին, ինչպես դու, մենք իրար կողք ենք, մենք միշտ բարևում ենք, իրար հետ ժպտում խոսում ենք, բայց դու տեսնում ես մի ուրիշ տեսակ, մարդու մի տեսակ, որ ամբողջ մարդկությունից այդ տեսակը ոտքի է կանգնում։ Բայց հատուկ ձեզ համար ուզում ենք շնորհակալություն հայտնել, որ ձեր ժամը, ձեր տաղանդը պետք է այդ օրը նվիրեք այս կազմակերպությանը եւ այս առիթին Գայանեի ընտանիքին հատուկ։ Սիրով, եթե մի բարի գործ է կատարվում, անպայման ես կուզենամ, որ ներկա գտնվեմ, շնորհակալություն ստեղծված առիթի համար, որ մասնակցում եմ։ Ես միայն ու միայն հպարտանում եմ, որ այստեղի մեծացած հասակակիցները մտածում են մեր հայրենիքի մասին, մտածում են, որ ինչ-որ մի բարի գործ կատարեն։ Հրավիրում եմ 15-ին հունիսի մասնակցեն, կան մասնակցեն մենք էլ մեր կողմից, մեր երաշտական խմբի կողմից։ Saving a Village կազմակերպության նպատակն է փոխել այն ընտանիքների կյանքը, որոնք գտնվում են սարսափելի ծայրահեղ կենցաղային պայմաններում։ Այդ պատճառով կազմակերպվել է գեղեցիկ միջոցառում հայրերի օրվա կապակցությամբ, որը տեղի կունենա Արբաթ բանկետ հոլում, կլինի DJ, համայնքում սիրված երգիչներ, անակնկալ հյուրեր։ Հասույթը կտրամադրվի ԳԱՆ-ի ընտանիքին բնակարանով ապահովելու գործին։ Ընտրել ենք հայրերի օրը, որովհետև նրանք հայրական սիրո կարիք ունեն, որը կփորձենք տալ մեր մասնակցությամբ։ Դե ինչ, հարգելի բարեկամներ, եկեք միացեք մեզ, մենք էլ նեցուկ ենք կանգնում Saving a Village կազմակերպությանը, որտեղ հատուկ գործի են անցել եւ իմ ընկերները եւ որոշ ծանոթները ասում են, որ շատ բախտավոր է այս ընտանիքը, որ ընտրվել է այս ընտանիքներից, քանի հատ կան մեր հայրենիքում։ Դա իհարկե մեր բոլորի սպարտականությունն է, որպեսզի գլուխ չթեքենք, երբ մեր հայրենակիցները կամ որևիցե մեկը երբ որ ձեր կամ մեր սրտին է կպնում, անպայման մեր լավագույնը անենք, որ օգնենք։ Ուստի եկեք հունիսի 15-ին Արբաթ ռեստորանում հատուկ կազմակերպված
հայերի օրվան ճաշկերույթ ունենք եւ Հովհանես Շահբալյանը ինչպես տեսակ մեր հետ ներկա է լինելու եւ ուրիշ անակնկալներ DJ պետք է իրար հետ ուրախանանք եւ ընտրիկենք եւ փորձենք ասում եք գյուղը կանգնի գերանքը կոտրի ուստի կանգնում ենք Saving a Village կազմակերպության կողքին որպեսզի կարողանանք այս մեծ գործը կատարենք իսկ այս Հիմա այսօր ձեզ համար հատուկ նորություններ ունենք, թե ինչ է կատարվում անշարժ գույքի շուկայի մեջ։ Իհարկե նայեք այս վաճառվող տունը շուկայում, որից հետո կվերադառնանք եւ անմիջապես կշարունակենք մեր հաղորդումը։ Մնացեք մեզ հետ։ Շարունակում ենք մեր հաղորդումը, հարգելի բարեկամներ, եթե մտադիր եք ձեր տունը վաճառեք, իհարկե կարող եք հեռաձայնեք մեզ, մենք առաջարկում ենք այդ ծառայությունները ձեզ համար, եւ եթե ուզում եք տուն գնեք, անպայման մենք կարող ենք օգնել ձեզ այդ հարցում նույնպես, իհարկե եթե ուզում եք տուն գնեք, դրանք քայլեր կան, առաջի հերթին պետք է որակավորվեք ֆինանսավորման համար, առաջ պետք է տեսնեք, թե Եթե իհարկե ֆինանսավորումով եք առնում, անպայման պետք է պատրաստ լինեք, ձեր ֆինանսավորումը ձեր ձեռքում պետք է լինի, այսպես ասած, որպեսզի կարողանաք ճիշտ քայլերով շուկա մտնել եւ տեսնեք, թե ինչ է ձեզ առաջարկվում։ Իսկ մեր տունը վաճառողների համար առաջարկում է հատուկ ծառայություն ձեզ համար, եթե մտադիր եք ձեր տունը վաճառեք, Անպայման կապնվեք մեզ հետ եւ մենք կօգնենք ձեզ որպեսի ճիշտ քայլերով որ այդ ձեր լիստինգը դա ձեր տունը ճիշտ ծավի շուկա դրվի եւ ճիշտ ներկայացվի հասարակությանը իսկ մեր գնորդներին ինչպես ասացի եթե ձեր ֆինանսավորումը պատրաստ է իհարկե առաջի հերթին մեծ գնումներ մի կատարեք ֆինանսավորման համար դա կխանգարի մեծ գնումներ ֆինանսավորումով եթե գնում եք, ասենք մեքենա կամ որևէ մի գույք, որ ֆինանսավորման ինչ որ ամսե վճարներ եք ունենալու ամսական, անպայման զգուշ եղեք մինչև տուն, տունը գնելուց հետո կարող եք դա առնել, իսկ օրինակ 200-300 դոլար կամ 400 դոլար ամսական ամսե վճար, եթե ավելացնեք ձեր կրեդիտի վրա, դա մոտավորապես ձեզ կզրկի 100 000 լոնիտ մենք գիտենք հայերը շատ ենք սիրում մեքենաներ եւ լավ մեքենա քշենք որ պետք է լավ մեքենաներ քշենք ուղղակի ֆինանսավորում երբ որ տան գնելու ֆինանսավորման ճանապարհին եք եւ որակավորման ճանապարհին եք դեռ այդ գնումը յետքցեք մինչեւ որ կարողանաք այդ գործը իմի բերեք դրանից հետո իհարկե կարող եք ձեր ցանկությունով որևէ մեքենա գնեք իհարկե ձեր միշտ բյուջեի մեջ պետք է մնաք, որպեսզի դժվարություն չունենաք ամսե վճարները վճարելու իսկ շուկայում հետաքրքիր դրվացքներ է լինում մանավանդ հիմա ըստ ռիպորտների հիման վրա եւ մեր նայելով այսօր շուկան արդեն իր ճանապարհին է
Նախ բացատրեմ, թե շուկան երկու տեսակ է լինում ընդհանրապես, անշարժ գույքի հետ կապված, ընդհանրապես կամ seller's market է, կամ տունը վաճառողի շուկա է, կամ տունը գնորդի շուկա է. Ինչպես գիտեք, այս քանի ամիսներ արդեն տարուց ավել, արդեն դա seller's market էր, տունը վաճառողի շուկա էր, բայց հիմա արդեն տեսնում ենք կամաց-կամաց այդ շուկան սկսում է թեքվել դեպի գնորդի կողմը. Ինչ է նշանակում սա տունը վաճառողների համար, ձեր մրցակցությունը շատանում է, inventory-ին շատանում է, որ դա շատ առողջ է շուկայի համար, տագնապելու ինչ-որ մի բան չկա, շատ եմ լսում, որ մարդիկ մի տեսակ տագնապված ձևի հարցնում են արդյոք շուկան ներքև է գալու, ինչ որ մի բան bubble է կոչվում, փուչիկ է տրակելու է սա, դեռ ռիպորտների հիմա վրա այդպիսի բան չկա եւ դա ես չեմ տեսնում, իհարկե սա իմ կարծիքն է, ամեն ինչ էլ կարող է լինի մեկ գիշերվա մեջ, բայց այդպիսի տագնապ չի սպասում սիրելիներ, որովհետեւ նախ սրանք, ինչպես գիտեք, տարիները ձեզ ներկայացնում ենք, որ սա սպասվում է, ընդհանրապես շուկան պետք է բարձրանա, պետք է իջնի, որ նորից բարձրանա, սա շատ հասարակ էկոնոմիկայի ալիք է, որ պետք է լինի, չի կարող մենակ բարձրանա, չի կարող մենակ իջնի, եւ այդպիսի տուն չկա, որ չվաճառվի շուկայում, եթե ճիշտ գնի եք տնում շուկա, ասենք մինչև առաջի քառամյակը այս տարվա վաճառողն էր որոշում գինը, իսկ հիմա արդեն դա կամաց-կամաց պետք է շուռ գա, որովհետև տեսնում ենք inventory-ները շատանում են, foreclosure-ները քչանում են, short sell-երը քչանում են, որը իհարկե արդեն այն անձիկ, ովքեր որ իրենց պարտքը ավելի շատ էր, քան թե իրենց տան արժեքը, այդ պարտքի տարբերությունը եւ գնի տարբերությունը համարյա ոչնչանում է, արդեն տները equity են ունենում, ուստի մարդիկ ավելի վստահորեն դնում են շուկա վաճառելու, տագնապելի բան չենք տեսնում շուկայի մեջ, ուզեմ բոլորիդ հանգստացնեմ, inventory-ն շատ առողջ ձևի է, սա առողջ շուկա է կազմվում, որտեղ որ բալանս կա արդեն, ոչ թե մենակ տունը վաճառողն է գինը որոշում, այլ մեր տան գնորդներն էլ են արդեն կարող որոշել, թե ինչքան են ուզում վճարել այդ տանը, մի քիչ տանգների adjustment կլինի, այո, անպայման պետք է լինի, եթե 2013 թվին 23% որ շատ տագնապալի ձևի տանգները բարձրացան, այս տարի սպասում է մոտ 5-6% տանգների բարձրացում, որը դա նշանակում է առողջ ձևի մեր շուկան պետք է վերականգնվի էլ ավելի լավ վիճակի, interest rate-երը արդեն իջնում են, կամաց-կամաց իջան, իհարկե 5 շաբաթ interest rate-երը իջան, եւ իհարկե մի քիչ այս շաբաթ բարձրացա, որ կանցնենք մի քիչ հետո դրան, բայց տագնապալի բան չկա, inventory-ները առողջ ձևի առաջ են գնում, եւ եթե դուք մտածում եք ձեր տունը վաճառեք, անպայման կապնվեք մեզ հետ, մենք ճիշտ ձևի կդնենք շուկա եւ ձեզ կօգնենք այդ գործարքը կատարելու։ Հիմա նայեցեք այս ծախու տունը նորից մեր Glendale College-ի շրջանում է, եթե հետաքրքրված եք, զանգահարեք մանրամասնությունների համար, կվերադառնանք եւ կշարունակենք։
Շարունակում ենք մեր հաղորդումը, հարգելի բարեկամներ, ես Արամ Կարսյանն եմ եւ դուք դիտում եք հաղորդում հաղորդաշարը, ինչպես գիտեք, կարող եք այցելել aramkarsyan.com եւ այնտեղ search like an agent, իհարկե այս մեր առաջարկած համակարգը բոլորովին ծրիաբար է եւ եթե մտադիր եք ձեր տունը վաճառեք, անպայման կապնվեք մեզ հետ, մենք կարող ենք ձեզ օգնել այդ ծառայությունով եւ որևէ ֆինանսավորման հարցեր եթե ունեք, կարող ենք կոնսուլտացիա անենք, կոնսուլտացիան լրիվ ծրի է եւ դուք կարող եք օգտվել մեր ծառայություններից։ Իսկ հիմա այս շփատվա interest rate-երին անցնենք, քանի որ մոտենում ենք արդեն մեր հաղորդման ավարտին, շատ արագ ձևի ուզում եմ հունիսի 5-ի հիման վրա Ֆրեդի Մակի սա website-ից է վերցրած, Ֆրեդի Մակի հայտարարված interest rate-երը 30 տարին, ինչպես տեսնում եք, 4.14%-ով միջինը փակվեց այս շաբաթ եւ 15 տարին 3.23% եւ 5 տարվա ֆիքսված interest rate-ը, որ նորից 30 տարվա լոն է, ուղղակի այս interest rate-ը ֆիքսված է 5 տարով, 5 տարի հետո adjustable է լինում եւ իհարկե հաջորդաբար 1 տարվանն էլ նույն ձևի լոն է, բայց ֆիքսված է 1 տարով։ Իսկ մեր արևմտյան շրջանում մի քիչ ինչպես միշտ կարելի ասել, interest rate-երը ավելի բարձր են եւ 30 տարվանը փակվեց 4.10%-ով, որ շատ լավ interest rate է, եւ 15 տարին 3.19%, եւ եթե այս ամենը համատենք անցած շաբաթվա հետ, կտեսնենք, որ մի քիչ national-ը բարձրացավ, բայց մենք արևմտյան շրջանում դեռ ցածր է interest rate-երը։ Եվ իհարկե, ինչպես միշտ համատում ենք այս ամենը, տես 1 տարի առաջվա հետ, նույն շրջանի 1 տարի առաջվա հետ եւ տեսնենք, որ շատ տարբերություն չկա interest rate-երի մեջ։ Ուստի interest rate-երը, տոկոսները իջնում են, inventory-ն բարձրանում է, որը լավ լուր է, interest rate-երը իջնելու եւ մի մոռացեք, որ մտնում ենք արդեն մեր ամենա աշխուժ շուկայի շրջանը, որովհետև դպրոցները արդեն վերջացել են համարյա, որոշ դպրոցներ դեռ 1-2 շաբաթ ունեն, հենց այդ ժամանակ է, որ շուկան սկսում է աշխուժանալ եւ մարդիկ սկսում են տուն նայել, որովհետև մինչև դպրոցները սկսելը նրանք ուզում են այդ գործարքը կատարեն, որպեսզի իրենց երեխաները գնան այդ շրջանի դպրոցը, եւ եթե մտածում եք ձեր տունը վաճառեք, անպայման կապնվեք մեզ հետ, որովհետև դա մեկ գիշերվա մեջ չենք կարող որոշենք, դա գործ է պահանջում, հատուկ մենք սերվիս ունենք եւ listing specialist ենք, որ կարողանանք ձեր տունը ճիշտ ձևի շուկա դնենք եւ ճիշտ ներկայացնենք հասարակությանը։ Եվ եթե իհարկե մտածում եք դուք տուն գնեք, անպայման պետք է որակավորվեք ֆինանսավորման, եթե ֆինանսավորումով եք առնում, կապ ունի ինչքան down payment եք տնում, ինչքան եկամուտ ունեք ցույց տված ձեր tax return-երի, եւ եթե W2 եք, կարող եք 2 տարվա tax return-ով qualify լինեք, եւ եթե ձեր եկամուտը չի երկում, իհարկե կարող եք երկրորդ, երրորդ, չորրորդ անձը բերեք իրենց եկամուտով, որ կարողանաք որակավորվեք լոնի համար։ Իսկ եթե դուք self-employed եք կամ 1099 եք ստանում, հատուկ program կա, որ 1 տարվա tax return-ով 20% down payment, 20% down payment-ով կարող եք դուք 1 տարվա tax return-ով որակավորվեք լոնի համար։ Ուստի եթե հարցեր ունեք, հեռաձայնեք թեկուզ շաբաթվա մեջ կամ հիմա 818-275-1115 հեռախոսամարով եւ սիրով կօգնենք ձեզ այդ հարցում։ Եվ իհարկե նորից ուզում եմ հիշեցնել, հունիսի 15-ին հատուկ ճաշկերույթ է կազմակերպված Արբաթ ռեստորանում, կարող եք հեռաձայնեք, եթե դնենք այդ flyer-ը պաստարի վրա, սիրով իհարկե 818-472-0008 համարով Father's Day event է կազմակերպվել Արբաթ ռեստորանում, հատուկ մեր Հայաստանում ընտանիքներին օգնելու համար Saving a Village կազմակերպության կողմից։ Ուստի եկեք, միացեք մեզ հետ, մեր հայրերին պետք է
իրենց այդ ժամանակ անցկացնենք եւ ուրախանանք եւ նույն ժամանակ էլ պետք է օգնենք ընտանիքին դրանից լավ բան չի կարող լինել ուրախ ժամանակ ենք անցկացնելու եւ տոմսակը եթե չեմ սխալվում $75 է որ արբաթի համար դա շատ ցածր մի գումար է հատուկ արբաթ ռեստորանը Saving a Village-ին այս կազմակերպությունը հատուկ օգնում է որպեսզի այս մեր ընտանիքը մեր հայրենիքում օգնեն ուստի եթե հարցեր ունեք հեռաձայնեք եւ կօգնենք ձեզ որպեսի տոմսարկները կարողանաք գնել հարգելի բարեկամներ մոտենում ենք մեր ավարտին նորից եմ ուզում հիշեցնել եթե տուն եք ուզում վաճառեք կամ տուն եք ուզում գնեք անպայման կապնվեք մեզ հետ մենք կարող ենք ձեզ օգնել եւ մանավանդ մեր գնորդներին նորից եւ նորից ուզում եմ հիշեցնել եթե ուզում եք դուք տուն գնեք եւ ֆինանսավորումով եք գնելու անպայման եթե մեծ գնումներ եք կատարելու ֆինանսավորման միջոցով դա յետքեք եթե հնարավորություն ունեք որպեսզի կարողանաք ավելի հեշտ որակավորվեք լոնների համար իսկ այցելեք շապատվա մեջ կամ հիմա ձեր iPad-ներով iPhone-ներով aramkarsian.com եւ այնտեղ search like an agent եթե հարցեր ունեք, կարող եք հեռաձայնել 818-275-1115 հեռախոսահամարով եւ սիրով կօգնենք ձեզ որևէ անշարժ գույքի կամ ֆինանսավորման հարցերում։ Ես Արամ Կարսյանն եմ, բարի գիշեր եւ կտեսնվենք հաջորդ շաբաթ։